Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հանդիպումներ ու բանակցություններ եվրոպացի պաշտոնյաների հետ, շարունակվում է վարչապետ Փաշինյանի երրորդյա այցը Բրյուսել։ Հերթական գրառումը Facebook-ում, բռնությամբ հարցեր լուծելու որևէ փորձ պետք է արժանանա կոշտ իրավական հակազդեցության, գրել է վարչապետը։ Շնորհավորանքներ ազգային տոնի առիթով, նախագահ Արմեն Սարգսյանը ուղերձ է հղել Բուլղարիայի նախագահ Ռումեն Ռադևին։ Քննարկվել են Գյումրիում արկախնդիրները։ Նախագահ Սարգսյանն ընդունել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աչապահյանին։ Ինչպես արդյունավետ համագործակցել Եվրասիական տնտեսական միության շրջանակներում, խորհրդարանական քննարկում ազգային ժողովում։ Նորամուծություններ Arm TV-ի հավելվածում, ավարտվել է Android-ով աշխատող հեռուստացույցների հավելվածի թեստային փուլը։ Շնորհավորանքներ Հոբելյարին, Նիկոլ Փաշինյանը ծննդյան 70-ամյակի առիթով շնորհավորել է Արթուր Մեսչյանին։ Ինչ վիճակում են այժմ Սկրիպալները, Մոսկվան սեփական հետաքննությունն է սկսել հոր և դստեր թունավորման գործը պարզելու համար։ Իսպանացիները պայքարում են հանուն ցլամարտի, ցուցարարները որսն ու ցլամարտը համարում են ազգային արժեք։ 25 տոննան, 20 մետր, Յուրի Սակունցը հերթական ռեկորդն է սահմանել ատամներով քաշելով հրշեջ մեքենան։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Բրյուսելում ընթանում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքային այցը։ Երրորդի այցի ընթացքում նախատեսվում են հանդիպումներ Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերի և փոխնախագահ Ֆեդերիկա Մոգերինիի հետ։ Հանդիպումներից հետո Փաշինյանը և Տուսկը հանդես կգան հայտարարությամբ, իսկ Եվրոպական հանձնաժողովի նախագահի հետ համատեղ մամուլի ասուլիս կտան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կայցելի նաև Եվրոպական խորհրդարան և ելույթ կունենա։ Այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը հետևյալ գրառումն է արել Facebook-ում, մեջբերում եմ. Հայաստանում բռնությամբ հարցեր լուծելու որևէ փորձ պետք է արժանանա կոշտ իրավական հակազդեցության։ Բոլոր նրանք, ովքեր նոր Հայաստանում գործում են բռնության, ստի, կեղծիքի տարածման տրամաբանությամբ, գործում են ընդդեմ Հայաստանի, ընդդեմ ժողովրդավարության, ընդդեմ ժողովրդի մեջբերման ավարտը։ Նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորել է Բուլղարիայի նախագահ Ռումեն Ռադևին երկրի ազգային տոնի ազատագրման օրվա առիթով։ Արմեն Սարգսյանը նշել է, որ Հայաստանը կարևորում է Բուլղարիայի հետ հարաբերությունները, որոնք հիմնված են ժողովուրդների բարեկամության, մշակութային և հոգևոր ավանդույթների վրա։ Նախագահ Սարգսյանն այսօր հյուրընկալել է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աչապահյանին։ Արմեն Սարգսյանը շնորհավորել է Շիրակի թեմի առաջնորդին արքության աստիճանի արժանանալու առիթով և նշել, որ այն սրբազանի տարիների վաստակի, հայրենիքի և եկեղեցու հանդեպ սիրո և նվիրումի գնահատականն է։ Միքայել արքեպիսկոպոս Աչապահյանն իր հերթին շնորհավորել է Արմեն Սարգսյանին Հանրապետության նախագահի պաշտոնում ընտրվելու 1 տարվա առիթով, նշելով, որ իր համար պատիվ է լինել Հանրապետության նախագահի առաջին հյուրը նոր նստավայրում։ Նախագահ Սարգսյանը տեղեկացրել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղարի հետ իր զրույցի մասին Գյումրիի պատմական կենտրոնը կառույցի հովանավորության տակ վերցնելու վերաբերյալ։ Նախագահը և Շիրակի թեմի առաջնորդը նաև Գյումրիի մյուս խնդիրներին են անդրադարձել։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի հանձնաժողովում այսօր տեղի է ունեցել նիստ, որին մասնակցել է տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Որակարգում եղել է 1 հարց, այն վերաբերել է ԵԱՏՄ հետ համագործակցության արդյունավետության ուղիների որոնմանը։ Նախարարը ներկայացրել է, թե ԵԱՏՄ անդամակցության անցումային ժամանակահատվածում ինչպիսի մաքսատուրքեր են սահմանված Հայաստան ներկրվող ապրանքների համար և անցումային ժամկետի ավարտին որքան կկազմեն դրանք։
Հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը առաջ է քաշել մի շարք ապրանքների գնով վերաբանակցություններ սկսելու հարցը։ Խոսեցինք մակսատուրքերի սպասվող բարձրացումների մասին, ամենամասսայական ոլորտը, որի մասին ուզում եմ հիշեցնեմ, դա լինելու է ավտոմեքենաների ներգրման ոլորտը, ընտանի թռչունների միս 17 թվականին 14%, 18-ին 18%, 19-ին 22%, 20 թվականից 25%, 21 թվականին 50%, հետագայում 80%, որը կլնի միասնական Եվրասիական միության մակսատուրքը, 80% ընտանի թռչունների միսը, կատ և սերուս 4 կատ, ասենք, չգիտեմ, 11-13, հետո 15% է, ծորենը բոլոր դեպքերում 0 է եղել, 2%, հետո 5%-ի վրա է կանգնում Եվրասիական, այս արևածաղկի ձեթը, եւ այլն, այսինքն չեք գտնում, պարոն նախարար, որ մենք պետք է շուտ այս միջոցները ձեռնարկենք, այս հարցերը քննարկենք միասնական, եւ արդեն հիմիկվանից պատրաստվենք այն մարդիկ պատասխանատուները, ովքեր Եվրասիական տնտեսական անձնաժողովի կոլեգիայում այս հարցերը բարձրացնում են, ժամանակին բարձրացնեն, ինչ եք կարծում, ես սա ասում եմ երևի շատ-շատերի կարծիքն է, որտեղ խոսել եմ նաեւ համապատասխան ավտոներկերողների բազմաթիվ մարդկանց հետ, ճիշտ չի լինի, որ մենք առաջիկա 5 տարիների համար ընդունենք, դիմենք Եվրասիական տնտեսական հանձնաժողովին, որպեսզի մաքսատուրքերը առայժմ չվարձրանան։ Այն արտոնյալ անցումային ժամանակահատվածը, որ տրված է, արդեն արտոնյալ է։ Հիմա դուք ասում եք, որ ընդհանուր առմամբ մենք կարող ենք բանակցել այդ արտոնյալ ժամանակահատվածը ավելացնելու ուղղությամբ։ Ես ուզում եմ շեշտել, որ այդ բանակցությունն արդեն մի անգամ եղել է, եւ այն ինչ որ մենք ստացել ենք որպես ապնդել ժամանակահատված, արդեն այդ փաստաթղթում ամրացված վերջնաժամկետներով է երևում։ Դեյոցով պարոն Խաչատրյան, տեսեք, այն ինչ որ մենք բանակցել ենք, շատ բաներ ճիշտ չի բանակցվել, շատ բաներ ճիշտ չի հաշվարկվել ժամանակային տեսանկյունից, անհրաժեշտ է, որպեսզի մենք վերաիմաստավորենք, հյուս երկրները ԵԱՏՄ անդամ իշա իրենց ներքին շուկայի հեկարգավորումների ինչ են անում եւ Հայաստանի Հանրապետությունը ինչ է անում։ Ես էլ ունեմ տեղեկատվություն, որ մենք ավելի ակտիվ իշահ մեր ներքին շուկայի շահերը եւ մեր ժողովրդի, պետք է որոշ լրացուցիչ փոփոխություններ անենք։ Հոգրակը չենք ընկել, որ մի անգամ բանակցել ենք, տվել ենք 3-ից 5 տարի, հիմա գնում ենք այդ ուղությամբ եւ մեր մոտ խնդիրներ կառաջանա։ Մենք պետք է շատ հավակնոտ բանակցենք։ Այսինքն, այդպես չի վերջացել, որ մի անգամ բանակցել ենք ու կյանքը կանգի առել։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, դուք արդեն ասացիք, ինչ որ ես պիտի ասեի իմ պատասխանի երկրորդ մասում։ Ես այնուամենայնիվ չեմ ասում, որ այդտեղ ամեն ինչ ավարտվել է, ուղղակի մենք պիտի մեր հետագա գործողությունները ընդրողաբար որոշենք, ամենակարևորներով առաջնորդվենք։ Մենք միասին որոշենք, որ ապրանքատեսակներն են, որ մենք միասնաբար կարծում ենք, որ ամենաառաջնահերթ նշանակությունն են, որտեղ դա այնուամենայնիվ պետք է իմանանք, որ մի քանի ապրանքատեսակների կարա վերաբերվի, չի կարա վերաբերվի ամբողջ ցանկը վերաբանակցելուն, որովհետև դուք ինձ դիտարեք պատկերացնում, թե դա ինչ է նշանակում, երբ որ մի ճանապարհ մի անգամ անցել ես եւ ամբողջ ծավալով ներկայանում ես վերաբանակցելու։ Պետք է պաշտպանենք մեր արտադրողների շահերը եւ արտահանողների մի դրույթ, եւ երկրորդը զանգվածային այն ապրանքները, որոնք ժողովրդի համար կենսական նշանակություն ունեն եւ սոցիալական։ Այսինքն այս երկուսը մենք պետք է բալանսավորենք, շահերի այս ընդհանրական տիրույթում բերենք։ Մեքենան ես կարող եմ համարեմ, որ առաջին առաջնության ապրանք չի, բայց նաեւ դա բխում է շատ զանգվածային շահերից մեր։ Այնպես որ եթե հնարավորություն կա, պետք է անենք։ Հայ-իրանական տնտեսական հարաբերությունների այս տարվա օրակարգում կարևոր է Իրանի հետ ԵԱՏՄ ազատ առևտրի համաձայնագրի վավերացումը։ Այս մասին խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Նրա խոսքով ազատ առևտրի համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո բազմաթիվ ապրանքատեսակներ կենթարկվեն արդեն պարզեցված ընթացակարգերով առևտրային կարգավորումների։ Կտա մեծ հնարավորություններ եւ Եվրասիական տնտեսական միության տարածքում գործող կազմակերպությունների, այդ թվում առաջնորդին Հայաստանի Հանրապետության կազմակերպությունների, դեպի իրանական շուկա ավելի պարզեցված մուտքի հարցում, եւ դա հնարավորություն է նաեւ իրանական արտադրողների համար, որոնց համար ռուսաստանյան, հայաստանյան, բելարուսական, ղազախական շուկաներն ամենևին երկրորդային նշանակություն ունեն, հատկապես այն պայմաններում, որում այսօր գտնվում է իրանական տնտեսությունը։ Հատկապես որ ոլորտների վրա կգացվի այդ պարզեցված համաձայնագիրը։ Ցանկը մեծ է, ես խնդրեմ, որ դուք հետո մեկ երկուսը 300-ից ավելի ապրանքատեսակներ են այդ համաձայնագրի վավերացումից եւ ուժի մեջ մտնելուց հետո առաջին կունենան ոչ տարիֆային կարգավորումների
սահմանափակումներից ազատում, այսինքն չեն լինի այնպիսի պահանջներ, որոնք արժեքային չեն, և երկրորդ է արժեքային տարիֆները, որոնք ներկայում սահմանված են, նրանպես կնվազեն։ Իրենք տարբեր են։ Մեզ համար հնարավորություն է ցանկացած բան, որ արտադրված է Հայաստանում, Իրանի շուկա ավելի քիչ սահմանափակումներով և արգելքներով ներմուծելու համար, և առետու ընդայներու մեծ հնարավորություն է։ Բարձրագույն դատական խորհուրդը քննության է առել դատավորների ընդհանուր ժողովի կարգապահական հարցերի հանձնաժողովի ներկայացրած միջնորդությունը Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ։ Ըստ այդմ 2018 թվականի մայիսի 24-ին Հայաստանի իրավապահ մարմինները ձերբակալել են Մարինա Սմիռնովային, որը հետախուզման մեջ է եղել Ռուսաստանի իրավապահների կողմից առանձնապես խոշոր չափերի խարդախության փորձի մեղադրանքով։ Նրա նկատմամբ ընտրված է եղել կալանավորումը որպես խափանման միջոց։ Հայաստանում ձերբակալվելուց հետո նրա պաշտպանները բողոք են ներկայացրել առաջին Ատյանի դատարան, վիճարկելով ձերբակալման իրավաչափությունը։ Բողոքը քննել է դատավոր Աննա Դանիբեկյանը։ Նա գտել է, որ ձերբակալությունը իրավաչափ չէ և Սմիռնովան ազատ է արձակվել։ Դրանից հետո Սմիռնովան առանց պատշաճ փաստաթղթերի հեռացել է Հայաստանից։ Դատավորը անձի ձերբակալությունը ոչ իրավաչափ համարելու հիմք է համարել այն, որ դատարանին չի ներկայացվել Սմիռնովայի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին այլ պետության իրավասու դատարանի որոշումը հայերեն պատշաճ թարգմանությամբ։ Բարձրագույն դատական խորհուրդը հեռացել է խորհրդակցական սենյակ, որոշումը կհրապարակվի մարտի 14-ին։ Թուրքիայի Մեջլիսի ազգությամբ հայ պատգամավոր Կարո Փայլանը Facebook-ի իր էջում հանդես է եկել անսովոր գրառմամբ։ Նա ոգեկոչել է Խոջալույի, այսպես ասենք, ադրբեջանցի զոհերի հիշատակը, միաժամանակ ոգեկոչելով Սումգայիթի հայ զոհերի հիշատակը, նշելով, որ պետք է անտեսել ոչ-շրագործների և նրանց զոհերի ինքնությունը և առերեսվել անցյալի հետ։ Կարո Փայլանի հայտարարությունը միանշանակ չի ընդունվել Ստամբուլահայ համայնքի որոշ շրջանակներում։ Կարոն, թող թույլ տա, որ մենք ըլլանք զինքը քննադատողները, մենք իրեն ընկերները։ Արդարության գոչը, արդարության որոնումը միշտ հարկելի է և հարգավոր։ Շատ լավ կհասկանանք զինքը, երբ արդարություն կբահանջի, թե Հոջալի և թե Սումգայիթի զոհերու համար, որովհետև այդ զոհերը գենթանի էակներ են, մարդիկ են, շատ սովորական մարդիկ։ Միայն այստեղ բարական շատ ավելի նուրբ է։ Մենք հատկապես Թուրքիա ապրող հայերը այս արդարության գոչի բահում պետք չէ շահատիտության գրավորական եզրը դառնանք։ Հարցը ճիշտ այստեղ է ստիս։ Այսինքն խուսափիլ պետք է բավական սպեկուլատիվ այս հարցին համար մեկնաբանություններ ունել է։ Ինչ գիտեմ, հատկապես հարցը, որ շատ հարմար է հալածանք դառնալու մեր հայերու նկատմամբ։ Հարցը, որ Ադրբեջանի ժողովուրդը նախ պետք է լուծի իր բեդության հետ, այդ արդարության գոչը պետք է Հոջալի ժողովուրդը իր բեդութենեն պետք է բահանջի այդ արդարությունը։ Մեր հերթական անդրադարձը Արմ TV-ի հավելվածի վերջին օրամուծությունների մասին է։ Նախորդ անգամ տեղեկացրել էինք հավելվածի Samsung Smart հեռուստացույցների համար նախատեսված նոր թարմացումների մասին, իսկ այսօրվա նորությունն արդեն Android համակարգով աշխատող հավելվածների մասին է։ Հենց սկզբից տեղեկացնենք, որ Արմ TV-ի հավելվածը մշակող մասնագիտական խումբը նոր ասելիք ունի։ Այս նորամուծությունը վերաբերում է հավելվածի Smart հեռուստացույցների հետ կապված բաղադրիչին։ Բարեհաջող ավարտվել է Android համակարգով աշխատող հեռուստացույցների համար նախատեսված Arm TV-ի հավելվածի թեստային փուլը։ Սա նշանակում է, որ կարճ ժամանակ հետո հավելվածը կհրապարակվի, այսինքն հասանելի կդառնա նաև Android համակարգով Smart հեռուստացույցներից օգտվող 100 հազարավոր օգտատերերի համար։ Նմանատիպ վերջին թարմացումը բոլորովին վերջերս տեղի ունեցավ։ Samsung Magnish-ի վերջին սերնդի հեռուստացույցների համար արդեն 2 ամսից ավելի է հավելվածը հասանելի է, իսկ մոտ 2 շաբաթ առաջ կատարված թարմացումը թույլ տվեց հավելվածից օգտվել նաև Samsung Magnish-ի 2015 և 2016 թվականների արտադրության Smart հեռուստացույցներ ունեցողներին, ինչը ևս ավելացրեց օգտատերերի ընդհանուր թիվը։ Օգտատերերի կողմից բավականին դրական արձագանքների ու ընդունելության է արժանացել նաև վերջերս
պես գործարկված վճարային նոր համակարգը։ Խոսքը PayPal համակարգի մասին է, որը Chant-ի համագործակցությունը շատ արդյունավետ ստացվեց։ Վճարման համակարգի դյուրացումը հատկապես Միացյալ Նահանգներում էականորեն նպաստում է նաև բաժանորդների ընդհանուր թվի աճին։ Հիշեցնենք, որ PayPal-ը միջազգային ամենահեղինակավոր և անվտանգ վճարային համակարգերից է։ Այն խոշորագույն էլեկտրոնային հարթակ է, որը թույլ է տալիս կատարել առցանց վճարումներ։ Գործում է 200 երկրներում և 25 ազգային արժույթներով։ Համակարգի էական առավելություններից մեկը գործարքի բացառիկ անվտանգությունն է։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Arm TV-ի հնարավորություններին առավել մանրամասն ծանոթանալու և դրանցից օգտվելու համար անհրաժեշտ է այցելել armtvs.com պաշտոնական կայք և հետևելով առաջարկվող պարզ քայլերին գրանցվել և բաժանորդագրվել։ Այսօր արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի մագիստրոսի կրթական ծրագրով ավարտական դիպլոմներ է հանձնել 15 շրջանավարտների։ Նրանք հանդիսավոր երթվել են բարեխղճորեն կատարել մասնագիտական պարտականությունները։ Շրջանավարտներից 11-ն արդեն աշխատանք ունի, որից 2-ն այլ հաստատություններում, իսկ 9-ը հենց արտակարգ իրավիճակների նախարարությունում։ Դիպլոմները հանձնելուց հետո նախարարը հրահանգել է մյուս 4 շրջանավարտներին ևս ապահովել աշխատանքով նախարարությունում։ Այժմ առաջարկում եմ համամարտկային գործունեության երթում եմ բարեխղճորեն և պատասխանատվությամբ կատարել մասնագիտական պարտականությունները, անշահախնդրորեն կազմակերպել տուժածների փրկման աշխատանքները անկախ ազգությունից, քաղաքական հայացքներից, կրոնական դավանանքից, հնարավորինս ամեն ինչ անել աղետների կանխման և կանխարգելման համար, ամբողջ ուժով օժանդակել այն համակարգի զարգացմանը, պահպանել փրկարարի մասնագիտական ավանդույթները, բարոյական նկարագիրը և բարձր պատիվը։ Երդվում եմ ողջ կյանքում հավատարիմ մնալ այդ երդմանս։ Երդվում եմ։ Ես չեմ ուզում շատ մանրացնել սա, բայց մեզ պետք են պրոֆեսիոնալ կադրեր, որովհետև պրոֆեսիոնալիզմը բոլոր տեղերն է, որ պետք է բարձր լինի, քան ոչ պրոֆեսիոնալի աշխատանքը մեզ պետք չի այսօր, մենք դրա կարիքը չունենք, թե անընդհատ մենք աշխատենք դրա վրա, որովհետև գիտելիքներ ունենալը շատ կարևոր է մեր այսօրվա երկրի զարգացման հեռանգարային տեսակետից մյուս բոլոր բաները հաշվի առնելով մենք պետք է իմանանք, որ մեզ պետք են դիդակից գործը հասկացող, նաև բարոյական նորմերին տիրապետող բոլոր այդ հատկանիշներ ունեցող մարդիկ։ Աշխատավարձի առումով վարձատրությունը ցածր է, դա հարց է, որի անդրադառնալու ենք անպայման, և մեր շարքային անձնակազմը բավականին ցածր աշխատավարձ է ստանում։ Ճիշտ է, ունենք մենք պարտիվադրման ֆոնդեր և կարողանում ենք որոշակի կոմպենսացնել, դա բավարար չէ։ Ես գիտեմ, որ աշխատավարձի բարձրացման խնդիրը անպայման պետք է քննարկվի, որովհետև այն մարդը, որը որ կատարում է աշխատանք, երբ դա կարող է նաև ֆիզիկական, մյուս պրոբլեմներ առաջանալ, նաև կյանքի վտանգ, այդ մարդը պետք է համապատասխան ձևով վարձատրվի։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե ինչ ենք ներկայացնելու Վարկյան Նրանց Շանթ Նյուզի եթերում։ Շնորհավորանքներ Հոբելյարին, Նիկոլ Փաշինյանը ծննդյան 70-ամյակի առիթով շնորհավորել է Արթուր Մեսջյանին։ Ինչ վիճակում են այժմ Սկրիպալները, Մոսկվան սեփական հետաքննությունն է սկսել հոր և դստեր թունավորման գործը պարզելու համար։ Իսպանացիները պայքարում են հանուն ցլամարտի, ցուցարարները որսնու ցլամարտը համարում են ազգային արժեք։ 25 տոննան, 20 մետր, Յուրի Սակունցը հերթական ռեկորդն է սահմանել ատամներով քաշելով հրշեջ մեքենան։ Այս թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, որին կարող եք հետևել Arm TV-ի հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով, իսկ Շանթի եթերում լրատվությունը այս ժամին այսքանն էր։